Մայիսի 30-ին քաղաքացիական պայմանագիր կուսակցության ցուցակը գլխավորող Նիկոլ Փաշինյանը թիմակիցների հետ Լոռում արձում էր։ Համայնքներ կատարած այցից հետո վերջին կանգառը Մարսկենտրոն Վանաձորն էր, որտեղ վարչապետի ժամանակավոր պաշտոնակատարին դիմավորեցին համակիրները ու սկսվեց քայլեր թե քաղաքի փողոցներով։ Քայլեր տնտմիջվեց քաղաքացիական պայմանագիր կուսակցության համակիրների հետ հանդիպում քննարկումով։ Ներկայիս իշխանական ուժի ներկայացուցիչներն այցը ստացված են համարում։ Ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանի խոսքով վստահ են, որ ինչպես Հայաստանի մյուս մարզերում, Լոռիում եւս իրենց գրկաբաց են ընդունելու։ Վստահ են, որ ընտրություններից առաջ եւս մեկ անգամ կգանք, պարտադիր կգանք, որովհետև մարդկանց հետ շփումը, մարդկանցից լսելը, սովորելը, թե ինչն է խնդիրը եւ ինչա պետք փոխել, ամենակարևոր բանն է, ու մենք միշտ դարել ենք ու անելու ենք։ Չորրորդի դրամատուրգությունը շատ լավ է, շատ բարձր է, մեր ակնկալածից էլ բարձր է ու շատ հուսադրող է ու մեզ ուժ է տալիս մեր աշխատանքի համար։ Վանաձորցիները նշում են, իրենք շարունակում են վստահել ու հավատալ ներկայիս իշխող ուժին ու հենց Նիկոլ Փաշինյանին։ Ապագա կա իմ քայլի հետ, հույս են հայտնում քաղաքացիները։ Ես սիրում եմ իմ վարչապետին և շատ մեծ կարծիք եմ ու համոզված եմ, որ ինքը ընտրվելու է և այս խնդիրները պետքա բոլոր խնդիրները լուծվի։ Ես ինքս ծառայողի մայր եմ և շատ եմ սիրում իմ վարչապետին, նրա բոլոր ծրագրերը ինձ դուր է գալիս և դուխով մենք իրա հետ ենք, ապագա կա, այո ապագա կա։ Գերուականի, կես ծավեր վարչապետ իմ հար, կայնացեն ու պատի կայնենք մենք, ինքը մաքուր ու մաքուր էլ կմանա։ Ասում թե կյանքը դավաճան չի եղել, խի են կայնում ասում, դավաճան, Նիկոլը, չի կարելի։ Նա չի կարալի դավաճան։ Համակիրների հետ քննարկումից հետո Նիկոլ Փաշինյանը դուրս եկավ իրենց հանդիպելու եկած քաղաքացիներին ընդառաջ, առաջարկեց այցն ամփոփել ու ավարտել քայլերթով։ Հարց ու պատասխանի փոխարեն կարանք երթանենք Վանաձորի կենտրոնական Քնարիկ Հարությունյանը, որն այս ընտրություններում առաջադրվել է իմ քայլի ցուցակով որպես ազգային ժողովի պատգամավորի թեկնածու, բարձր է գնահատում այսօրվա հանդիպումները հանրության ու իրենց թիմակիցների հետ և իրենց քաղաքական առաջնորդի միտքը հաստատում, պահելու են հեղափոխության արժեքները հավատարիմ մնալով դրանց։ Ամփոփելով այցը կարող եմ ասել, որ մարդիկ հասցրեցին այս ընթացքում շփվել վարչապետի հետ, հարցեր ուղղել ու ստանալ շատ կարևոր հարցերի պատասխաններ ու մարդկանց ոգևորությունը շատ մեծ էր։ Երթն ավարտվեց Փաշինյանի խոստմամբ, այս ընտրություններում հաղթանակը քաղաքական ուժերին չի լինելու։ Աստղիկ Խաչատրյան, Հրաչ Սահակյան, այսօր։ Բոլոր ընտրություններին ընդառաջ մեկնարկում են խոստումներն ու բարեփոխումների ծրագրերը։ Այլ հարց է, թե որքանով են դրանք իրատեսական։ Հանրային բաց քննարկման ընթացքում հնչեցին կարծիքներ, թե ինչ է արվել հեղափոխության արդյունքում և ինչ ակնկալել հունիսի 20-ին կայանալիք արտահերթ խորհրդարանական ընտրություններից։ Մեծ առումով, եթե վերցնենք այն խնդիրները, որ մենք ունենք ու այն ենթադրվելիք հայեցակարգերը, որ կարող են ներկայացվել, կարող են առավելագույնը լինել 3-4-ը, լավ 5-ը, բայց 28-ը դա նշանակում է, ինչ-որ մի բան այստեղ արդեն այնպես չի։ Քանի որ ընտրության մեծ թվով մասնակիցների, ինչպես նաև երկրում ստեղծված ներքաղաքական իրավիճակի պատճառով դժվար է ենթադրություններ անել, թե ինչ արդյունք կունենան ընտրությունները, հարկավոր է վերահսկել ընտրության և դրան նախորդող գործընթացները, նշում է Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի նախագահ Արթուր Սաքունցը։ Որպեսզի ընտրությունները ժողովրդավարական լինեն, պետք է լինի իհարկե նաև ընտրողների ազատ կամքի արտահայտում։ Սա մեկ։ Երկրորդը պետք է զերծ լինի ընտրությունը ատելության, թշնամանքի, որևիցե խոսքից։
İşխանությունների կողմից ընտրություններին քրեական ռեսուրսի օգտագործումն, օրինակ ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը բացառում է տարբեր պատճառներով։ Ոմանք ասում են միայն օգտագործելու ցանկություն չունի, ոմանք ասում են չի տիրապետում։ Ես կարծում եմ, որ երկուսն էլ արկա է այս դեպքում, որ չունի եւ ցանկություն եւ չի էլ տիրապետում։ Կարելի է հիպոթետիկ ասել, որ ունենար կփորձեր կկամենար օգտագործել, բայց ես շատ կասկածում եմ։ Այնուամենայնիվ վարչական ռեսուրսների օգտագործումը չի բացառվում հաշվի առնելով կարծրատիպերը, որ կան մեր իրականությունում։ Ընդրակաշարքի բանը նոր իշխանության կողմից բացառում եմ, վարչական ռեսուրսը չեմ բացառում, մանավանդ վարչական ռեսուրսի ազդակիրները համայնքային պաշտոնյաներ, պետական պաշտոնյաներ, ՊՕԱԿ-ների, ՀՕԱԿ-ների աշխատակիցներ դժբախտաբար կներեք այս բառի համար վարժեցված են օգտագործվել ցավոք։ Քննարկման թեմաներից էր նաև երկրում անհրաժեշտ կրթական բարեփոխումների անհրաժեշտությունը, ինչը տարիներ շարունակ նպատակին հասցնել չի հաջողվում տարբեր իշխանությունների օրոք։ Կարծրատիպերից մեկն է նաև ընտրություններին ընդառաջ կրթական հաստատությունների քաղաքականացումը։ Խորանարդ հասարակական կազմակերպության նախագահ Սերյան Մարտիրոսյանն է նշում։ Ամենավառ դրսևորումը թերևս այդ դպրոցների կուսակցականացումն է։ Մի ժամանակ մեկ կուսակցության, հա, գերաշնորհությամբ մինչև 100% հասնելու այդպես ցկտումով, հետո երբ որ նախարարը այլ կուսակցության անդամ էր, պարզվեց, որ ավելի շնորհալի եւ կառավարման հմտություն ունեն այդ կուսակցության անդամ տնօրենները։ Քրեական արդարադատություն, դատաիրավական բարեփոխումներ, նշվածն անցնող տարիներին եւս օրակարգում էր, սակայն գործունք հայլեր այս ուղղությամբ չեղան։ Իրավունքի զարգացման եւ պաշտպանության հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի անդամ Դավիթ Գյուրջյանի խոսքով, դատական համակարգի բարեփոխումները եւս դրական առաջընթաց չեն գրանցել։ Այսօր մենք ունենք թերևս չբարեփոխված եւ որոշ չափով նաեւ ինչ որ հետընթաց նույնիսկ ապրած դատական համակարգ, որը ըստ էության որպես օրգանիզմ չի գործում, նորմալ չի գործում եւ ամեն ինչ կախված է դատավորի անձից, այսպես ասենք, հա։ Նույնիսկ տեսնում ենք հակառակը, տեսնում ենք նաեւ ճնշումներ դատական համակարգի վրա ոչ իշխանական շրջանակներից։ Քարոզ արշավի ընթացքում եւ դրան նախորդող օրերին քաղաքական հայտ ներկայացրած կուսակցությունների եւ դաշինքների կողմից հնչած խոստումներն ու առաջարկությունները միտված են հիմնականում այն ոլորտներին, որոնցում հնարավոր չի եղել գրանցել բարեփոխումներ։ Ըստ հանրային քննարկման բանախոսների, հարկ է պահանջել այն ճանապարհային քարտեզը, որոնցով պետք է իրականացվի նշվածը։ Նշենք, որ հանրային բաց քննարկումը կազմակերպել է ժուրնալիստների ասպարեզ ակումբը բաց հասարակության հիմնադրամներ Հայաստանի աջակցությամբ, այն շարունակական է եւ տեղի կունենա մի շարք մարզերում։ Տիգրանուի Գուրգինյան, Խանովանիսյան, այսօր։ Մայիսի 39-ին Ադրբեջանի սոցիալական ցանցերում տեղեկություններ տարածվեցին այն մասին, թե իբր Ադրբեջանի պետական սահմանը հատելու ընթացքում հայ զինվորականներ են գերեվարվել։ Ինչպես նշված է Պաշտպանության նախարարության հայտարարության մեջ, չնայած այն հանգամանքին, որ այդ տեղեկությունը արագ երկեցին հենց ադրբեջանական պետական կառույցները, այդ թվում համապատասխան հայտարարությամբ հանդես եկավ նաև Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունը, հայկական սոցիալական ցանցերի որոշ օկտատերեր ու լրատվամիջոցներ շարունակում են շրջանառել այն։ Պաշտպանության նախարարությունը եւս մեկ անգամ հորդորում է չտարածել չճշտված, առավել եւս կեղծ, իսկ այս դեպքում նույնիսկ պաշտոնապես հերկված տեղեկատվություն։ Մայիսի 31-ին կայացել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնակատար Վաղարշակ Հարությունյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ Ռազմավարական դաշնակից երկու երկրների պաշտպանական գերատեսչությունների ղեկավարները քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին ստեղծված իրադրությունը եւ դրա հանգուցալուծման շուրջ նախորդ շաբաթ Մոսկվայում կայացած հանդիպման ընթացքում ձեռք բերված պայմանավորվածությունների կատարման ճանապարհները։ Զրուցակիցները անդրադարձել են նաև Հայաստանի զինված ուժերում սկիզբ առած բարեփոխումների հիմնական ուղություններին, Արցախի Հանրապետությունում ռուսական խաղաղապահ զորախմբի կողմից իրականացվող առաքելության ընթացքին, ինչպես նաև տարածաշրջանային անվտանգության հիմնախնդիրներին ու դրանց դիմակայելու միասնական գործողություններին վերաբերող մի շարք հարցերի։
Մայիսի 31-ին արտգործնախարարի պաշտոնակատար Արայ Վազյանը հրաժեշտի հանդիպում է ունեցել արտգործնախարարության անձնակազմի հետ։ Նախարարի պաշտոնակատարը շնորհակալություն է հայտնել անձնակազմին համատեղ աշխատանքի ընթացքում դրսևորած պրոֆեսիոնալիզմի և մասնագիտական նվիրվածության համար։ Իր խոսքում Արայ Վազյանը մասնավորապես ասել է. Երբ ես տանձնեցի պաշտոնես, հայտարարեցի, որ դիվանագիտությունը պարտված չի, և մինչև այսօր էլ պնդում եմ, որ մեր դիվանագիտությունը պարտված չի։ Շատերի մեջ համաձայն չեն, բայց այս ընթացքում մենք բոլորս այստեղ գտնվողներս և դեսպանություններում ապացուցեցինք, որ ոչ միայն պարտված չենք, այլ նաև կարողանում ենք մեր պետական և ազգային շահերը առաջ մղել և գծել կարմիր սահմանները։ Ես ձեզ բոլոր հետ ասել եմ, որ այս տարի, որ լրանում է մեր նախարարության 30-ամյակը, կարևոր շրջան է, հասունության շրջան է, բայց կարծես թե մենք այս ողջ ընթացքում պատրաստվում ենք այս օրերին, այս ժամանակներին։ Իսկապես շատ բան է արվել, ես հիմա չեմ ուզում թվարկել, ոչ ուզում եմ գնահատական տամ, դա հետագայի համար, բայց կարծում եմ մենք բոլորս կարող ենք վատ ճակատով դուրս գալ փողոց և քայլել։ Կարծում եմ մեր միջազգային գործընկերները հասկացել են, որ Հայաստանը պարտված չի, Արցախը պարտված չի, հայությունը պարտված չի։ Մեր թշնամիները նույնպես դա հասկացել են։ Եվ ոչ պակաս կարևոր, այս տագնապալի օրերին, ժամանակաշրջանում մենք դարձանք այն կառույցը, որը ըմբռնելի դարձավ մեր հասարակության համար, մեր ձայնը գնալով ավելի լսելի դարձավ, և մենք վստահություն ձեռք բերեցինք առավել քան երբևէ մեր ժողովրդի առջև։ Ազգային ժողովի լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանը կոչ է անում պաշտոնակատար անձանց գիտակցել, որ երկիրը գտնվում է ծանր վիճակում և այստեղծված վիճակում ցանկացած նախարարի պաշտոնակատարի հրաժարական սխալ է համարում։ Մարուկյանն այս մասին ասել է ազգային ժողովի ճեպազրույցում, անդրադառնալով հարցին, թե արտգործնախարարի պաշտոնակատարի պաշտոնից հրաժարական ներկայացրած Արայ Վազյանի հետ կապված որևէ տարաձայնություն եղել է անվտանգության խորհրդի նիստում։ Գիտեք, նաև այստեղ կարևոր հանգամանք կա, իմ կոչ ու ուղերձը մեր պաշտոնատար անձանց այն է, որ պետք է գիտակցել, որ Հայաստանը գտնվում է ծայրահեղ ծանր վիճակում, ժամանակավոր պաշտոնակատարների կառավարությունը և սահմանադրա իրավական կարգավորումները թույլ չեն տալիս որևէ հրաժարական տված նախարարի փոխարեն նշանակել նոր նախարար, և նախարարի հրաժարականը և ցանկացած այլ նախարարների հրաժարականները իրավիճակում մեր երկիրը կարող է դնել շատ բարդ վիճակում։ Դժվար չէ, կարծում եմ, մեր պետական շահերը ներկայացնել ևս 3 շաբաթ և ընտրություններից հետո, հա, բնականաբար այդ փոփոխությունները թեի կունենա։ Այսինքն, այս իմաստով ես կարծում եմ, որ ճիշտը շարունակել ծառայել հանրապետությանը և ոչ թե ամենածանր պահին, հա, դուրս գալ և այդ բեռը թողնել ուղակի օդում, որովհետև մեծ հաշվով հիմա կլինի փոխնախարար, որը ի պաշտոնե կփոխարինի նախարարին, բայց որևէ արտաքին գործերի նախարար ես չեմ պատկերացնում, որ մեր փոխնախարին ընդունի և որպես պաշտոնակատար նրա հետ հարաբերվի։ Անվտանգության խորհրդի նիստից առաջ վարչապետը տեղեկացրել է դիտորդներ տեղակայելու հայտարարության բովանդակության մասին արտգործնախարարին, որի հետ կապված առարկություն չի հնչել։ Մնացած դրդապատճառների հետ կապված ոչինչ չեմ կարող ասել, որովհետև չգիտեմ։ Այս մասին ազգային ժողովի ճեպազրույցների ժամին հայտարարել է իմ քայլի խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, անդրադառնալով արտգործնախարարի պաշտոնակատար Արայ Վազյանի հրաժարականին։ Այն հարցի վերաբերյալ արդյոք հնչել է արձագանք վարչապետի առաջարկին անվտանգության խորհրդի նիստում արված, ապա ես կարծում եմ բոլորդ հանրային կերպով տեսել եք, թե ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության հայտարարությունը, որ նստեղության արձագանք էր վարչապետի առաջարկին, եղել է արձագանք նաև Միացյալ Նահանգների կողմից, առանձին արձագանքներ հնչել են թե Կանադայից, իրավիճակի
այն իրավիճակի, որ Ադրբեջանի զինված ուժերն այսօր գտնվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, հստակ գնահատականներ հնչել են մի շարք այլ երկրների կողմից, այդ թվում Լիտվայի, այնպես որ մենք կարող ենք այս պահին ամրագրել, արձանագրել, որ հանրային արձագանք առնվազն ԵԱԿ Մինսկի համանախագահության կողմից եղել է ընդ որում բոլոր համանախագահների մասնակցությամբ։ Մնացյալ գործընթացների հետ կապված վարչապետը վերջին երկու օրերի ընթացքում արդեն նշել է, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է սկսել խոսել մնացյալ հարցերի հետ կապված, մնացյալ քայլերի հետ կապված, որն արել է իր առաջարկում, այն բանից հետո, երբ Ադրբեջանը արձագանքի գործընկերներին, օրինակ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության գործընկերներին այդ առաջարկն ընդունելու վերաբերյալ և հայելանման կերպով հետ քաշի զինված ուժերը Հայաստանի Հանրապետության տարածքից։ Ես կարծում եմ այդ արձագանքից հետո մենք հաջորդ քայլը պետք է սպասենք գործնական քայլերի հենց ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Գլխավոր դատախազ Արթուր Դավթյանն այսօր ազգային անվտանգության ծառայության տնօրեն Արմեն Աբազյանի, ոստիկանապետ Վահե Ղազարյանի, հատուկ քնչական ծառայության պետի տեղակալ Վլադիմիր Հովանիսյանի, Հայաստանի դատախազությունում ստեղծված աշխատանքային խմբի անդամների մասնակցությամբ անցկացրել է խորհրդակցություն 2021 թվականի հունիսի 20-ին կայանալիք խորհրդարանական արտահերթ ընտրությունների օրինական ընթացքն ապահովելու, հնարավոր հանցավոր ընտրախախտումների կանխարգելման, դրանց դեմ իրավապահ մարմինների համատեղ իրավական պայքարի կազմակերպման խնդիրների շուրջ։ Այն թիրախները, որոնք բոլորս միասին պետք է արձանագրենք և համատեղ ժանկերով պայքարենք հավանական այդպիսի հակաօրինական կամ հանցավոր դրսևորումների դեմ։ Առաջինը ցանկանում եմ հատկապես շեշտել իրավապահ մարմինների ուժային կառույցների քաղաքական զսպվածության պահանջի ապահովումը։ Սա մեր աշխատանքի, մեր առաքելության արդյունավետության առաջին պայմանն է համարում։ Արձանագրումը հետևյալն է, որ պետական այն մարմինների աշխատակիցները, որոնց համար օրենսդրորեն ամրագրված է քաղաքական զսպվածության պահանջ, դրանք իրավապահ ուժային կառույցներն են, պարտավոր են անխախտ հետևել այդ պահանջին։ Նախընտրական ժամանակահատվածում վերջիններիս կողմից նույնիսկ իրենց քաղաքական նախասիրության բացահայտումը, կամ այլ խոսքով ասված իրենց նախընտրած թեկնածուի մասին որևէ կերպ հրապարակայնացումը գնահատվելու է հակաօրինական։ Ազատավան համայնքի այս տարածքում երկար տարիներ սերկևիլի սալորի այգիներ էին մշակության ավանդական եղանակով։ Հին այգու ստերերը հիմա միայն 1 հեկտար սալորին են պահել մնացածը վերափոխել։ Այգիներն արդեն ինտենսիվ են Սերկևիլի փոխարեն կերաս և տանձեն աճեցնում։ Ավանդականում առուն չկա, կարկուտ է եկավ, ծառը ծանրության տակ ջարդվեց, այստեղ չկան նման խնդիրներ։ Կարկտից հակակարկտային ցանցերով են պաշտպանվում Արարատյան այս շոգ գոտում էլ, որտեղ մայիսին անգամ ջերմասիճանը կարող է 40-ն անցնել, Իտալիայից բերված տնկիները չեն ծարավում։ Կաթիլային ոռոգման համակարգով 1-ից 1 ստանում են անհրաժեշտ ջրի պաշարը։ Խոտքաղն անգամ ավտոմատացված է, նաև ծառերի սնուցումն ու հողի պարարտացումն են ավտոմատացված անում, ինտենսիվ այգու առավելություններից է մեծ տարածքում գործը գլուխ բերել փոքր թիմով։ 11 հեկտար այս պահին հիմնած այգի ունենք, ընդամենը մենք 3 հոգով ենք այդ ամեն ինչին կարող վերահսկենք, մարդկային աշխատողը շատ պետք կգա ընդամենը բերքահավաքի ժամանակ։ 11 հեկտար այգու մեծ մասը հիմնել են կառավարության օգնությամբ, գյուղաջակցությունից 2 անգամ են օգտվել, սկզբում տոկոսագումարի մասնակի սուբսիդավորմամբ վարկ են ստացել, հաջորդ արդեն 0% տոկոսադրույքով մարման 5 տարի արտոնյալ ժամկետով։ Երբ մարդ չի կարողանում ինչ-որ մի բան անի ու պետությունը իրան ձերքաբերնում, դա արդեն նոր շունչ է հաղորդում գյուղատնտեսությանը, դրա ֆոնի վրա ավելացրեցինք մենք եւս 8 հեկտարը։ Էկոնոմիկայի նախարարությունից տեղեկանում ենք 2020-ին ԵԱՏՄ գործընկերների հետ պտուղ բանջարեղենի պահանջարկի վերլուծությունը իրականացրել։ Միության երկրներում ընդհանուր արկա է մոտ 8 միլիոն տոննայի դեֆիցիտ, և եթե Հայաստանն ուզում է իր մասնաբաժինը մեծացնել արկա պահանջարկը լրացնելու գործում, պետք է արդյունավետ գյուղատնտեսությամբ զբաղվի, շատ բերք ստանա, տենդենսը կա։ Նախորդ տարի մենք ունեցել ենք շուրջ 9 անգամ ավելի շատ հիմնված ինտենսիվ այգիներ, քան 2019 թվականին։ Ցանկալի ամենամեծ մակերեսը չէ, շուրջ 520 հեկտար է, բայց հետաքրքրվածությունը այդ բիզնեսով զբաղվելու տարեստարի մեծանում է։
Պետությունը իր կողմից պայմաններ տալիս է ինտենսիվ հեկտարների մակերես ընդլայնելու, բացի արտոնյալ վարկերից, այլ հնարավորություն էլ կա։ 50%-ով փոխհատուցում է քո արդեն իրականացված ծախսեր, այսինքն եթե դու գումարը ունես, կարող ես դիմել փոխհատուցման ծրագրից օգտվել։ Ծրագիրը նաև ամբողջանում է հակակարգտային ցանցերի կաթիլային ոռոգման հնարավորություններով։ Ավանդական այգին դարձնելով ինտենսիվ, այգետերը մոտ 4 անգամ ավելի բերքի ակնկալում, նույն տարածքից երկար չի, սպասի ծառերը շուտ են մտնում բերքի տակ, պտուղ են տալիս արդեն երկրորդ տարուց, երբեմն էլ ավելի շուտ։ Ծառից մինչև 20-25 կիլո բերք եմ կանխատեսում 5-րդ տարում։ 5-րդ տարում, երբ լիարժեք բերք ու եկամուտ կունենա, այդ ժամանակ էլ կսկսի վարկը մարել, մինչև այդ էլ ինտենսիվ հեկտարները կընթարցակի, ազատ հողատարածք դեռ ունեն, ամենայն հավանականությամբ այստեղ էլ դեղ սկաճեցնեն։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 34 նոր դեպք, ապաքինվել է 227 քաղաքացի, արձանագրվել մահվան 6 դեպք։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1082 է։ Աշխարհում կորոնավիրուսից մահացածների թիվը հատել է 3.5 միլիոնի շեմը, իսկ վարակվածների թիվն աշխարհում անցել է 171 միլիոն 39 հազարը։ Վիրուսից ապաքինվել է 153 միլիոնից ավելի մարդ։ Հնդկաստանում կորոնավիրուսով վարակվածների թիվը վերջին 50 օրում առաջին անգամ ամենացածր ցուցանիշի վրա է՝ 152 000 դեպք։ Երկրում վարակվածների ընդհանուր թիվը կազմել է 28 միլիոն։ Բժիշկների հավաստիացմամբ երկու շաբաթվա ընթացքում նոր հայտնաբերված դեպքերի թիվը չի անցել օրական 300 000-ը։ Դա վկայում է հիվանդացության երկրորդ ալիքի նվազման մասին։ Պատվաստվածների թիվը կազմում է բնակչության 15%-ը։ Հանգստյան օրերին հակառակորդներ են գրանցվել Կոլումբիայում։ Մեկ օրում այստեղ հայտնաբերվել է 25 000 նոր վարակակիր։ Նման ցուցանիշ Կոլումբիայում ամբողջ համաճարակի ընթացքում չէր եղել։ Երկրում մասնակի են գործում սահմանափակումները, սակայն այս ցուցանիշներից հետո իշխանությունը չի բացառել դրանց խստացումը։ Ռուսաստանում դարձյալ ավելացել է կորոնավիրուսի դեպքերի թիվը։ Հանգստյան օրերին հայտնաբերվել է 9694 նոր դեպք, ինչն ամենամեծ ցուցանիշն է մարտի 19-ից ի վեր։ Ընդհանուր առմամբ Ռուսաստանում կորոնավիրուսային վարակի 5 միլիոնից ավելի դեպք է գրանցվել, մահերի թիվն էլ գերազանցել է 121 000-ը։ Հիվանդության տարածման աղյուսակում Ռուսաստանը 6-րդն է։ Իսկ եվրոպացիները հակակորոնավիրուսային սահմանափակումներից հոգնած բողոքի ակցիաներ են անում։ Բելգիայում բողոքի ակցիան ավարտվել է ոստիկանների հետ բախումներով։ Մարդկանց ցրել են արցունքաբեր գազով ու ծառայողական շներով, կան ձերբակալվածներ։ Բրազիլիայում, որտեղ ամեն օր նոր հակառակորդներ են գրանցվում, հազարավոր մարդիկ են դուրս եկել Ռիո դե Ժանեյրոյի փողոցներ, այրել են նախագահի նկարները, ցուցարարները պահանջել են նախագահի դեմ պաշտոնանկության գործընթաց սկսել կորոնավիրուսի դեմ պայքարը ձախողելու համար։ Եվ COVID-19-ի ծագման ուսումնասիրությամբ զբաղվող ամերիկացիները պարզել են, որ Ուհանի լաբորատորիայի վարակաբաններից մեկի կինը կորոնավիրուսից մահացել է 2019 թվականի դեկտեմբերին, նախքան համավարակի բռնկումը։ ԱՄՆ պետքարտուղարության նախկին աշխատակից Դևիդ Աշերը պնդում է, որ Չինաստանի իշխանությունները մեկ ամիս թաքցրել են տեղեկությունն այն մասին, որ կորոնավիրուսը վարակի չէ մարդկանց համար, դա էլ նրա կարծիքով նպաստել է համաճարակի բռնկմանը։ Նունե Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։ Ֆլորիդայի Հայալիա քաղաքի գիշերային ակումբներից մեկին մոտեցած սպիտակ Նիսանից դուրս են եկել երեք զինված անձինք և կրակ արձակել համերգի հավաքված բազմության ուղությամբ։ Առնվազն 2 զոհ և 20 վիրավոր կապ տուժածները հոսպիտալացվել են մոտակա հիվանդանոցներ։ Հրաձիգները թաքնվել են, ոստիկանությունը փնտրում է նրանց։ Եկատերինբուրգում տղամարդը բնակարանի պատուհաններից կրակել է անցորդների վրա։ Նա առնվազն 10 կրակոց է արձակել։ Դրանց հետևանքով տուժել է Ռոսգվարդիայի աշխատակիցն ու երեխա։ Ինչպես նշում են իրավապահները, տղամարդը հարբած է եղել, ավելի ուշ նա ձերբակալվել է։ Ձերբակալվածը ներքին գործերի նախարարությունից հեռացվել էր ավելի քան 10 տարի առաջ, հայտնում են իրավապահները։ Նիգերիայում զինված անձինք հարձակվել են գիշերօթիկ դպրոցի վրա և առևանգել 200 աշակերտի։ Դեպքը տեղի ունեցել օրը ցերեկով։ Պաշտոնական տվյալով միայն այս տարի Նիգերիայի դպրոցներից ու համալսարաններից առևանգվել է 700 աշակերտ և ուսանող։ Նման հարձակումներ նախաձեռնում են մոլերանտ իսլամիստները, որոնց համար դպրոց հաճախել է սարսափելի մեղք։ Նոր լրտեսական սկանդալ Միացյալ Նահանգների և Եվրամիության միջև եվրոպական մի քանի լրատվամիջոցներ միացել հետաքննել ու պարզել են, որ Դանիայի հատուկ ծառայություններն օգնել են ամերիկյան հետախուզությանը Եվրամիության առաջնորդներին հետևելու հարցում։ Խոսքը օրինակ Անգելա Մերկելի մասին է, նաև Ֆրանսիայի, Նորվեգիայի և Շվեդիայի իշխանությունների։ Դանիան հերքում է մեղադրանքը։ Ryanair Low Coaster-ը մեկ շաբաթ անց նորից հայտնվել է սկանդալային վիճակում։ Այս անգամ Դուբլինից Կրակով թռչող օթանավը արտակարգ վայրէջք է կատարել Բեռլինում։ Պաճառն օթանավում ռումբի ահազանգն է եղել։ Բեռլինում օթանավը զննել են և ոչ մի ռումբ չեն հայտնաբերել։ Օթանավի 160 ուղևորին այլ օթանավով հասցրել են Կրակով։ Նունե Գրիգորյան, Աննա Գրիգորյան, Կարեն Թադևոսյան, այսօր։
Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության Երևանի քաղաքային վարչության աշխատակիցները հետևողականորեն շարունակելով հանցավորության դեմ պայքարի իրենց գործառույթի իրականացման ուղղությամբ տարվող միջոցառումները, իրացնելով ստացված օպերատիվ տվյալները, առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգություն կատարելու, ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պահելու, փոխադրելու և իրացնելու կասկածանքով 2021 թվականի մայիսի 27-ին Երևան քաղաքի Արարատյան փողոցում գտնվող ԱՊԱՎԵՆ մաքսային տերմինալի մոտակայքի ազգային անվտանգության ծառայությունն են բերման ենթարկել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացի Դաֆ Մագնիշի բեռնատարի վարորդ ՍԱ-ին, ինչպես նաև Mercedes G55 Մագնիշի ավտոմեքենայի վարորդ ԱՄ-ին և ուղևոր ՌՂ-ին։ Դեպքի վայրի զնությամբ Mercedes G55 Մագնիշի ավտոմեքենայի սրահում հայտնաբերվել և վերցվել է ավտոամբարձիչի մեջ թաքցված ձևով ապօրինի պահվող առանձնապես խոշոր չափերի շուրջ 995 գրամ ապիոն տեսակի թմրամիջոց, որը մաքսանենք ճանապարով ապօրինի տեղափոխվել է Հայաստանի Հանրապետություն բեռնատարի վարորդ ՍԱ-ի կողմից։ Առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցի մաքսանենգության և մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ իրացնելու նպատակով առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ապօրինի ձեռք բերելու, պահելու և փոխադրելու վերնշված դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով հիշյալ անձինք ձերբակալվել են, հայտնաբերված զանգվածն ուղարկվել է դատաքիմիական փորձաքննության։ Առաջադրվել է մեղադրանք և որպես խափանման միջոց է ընտրվել կալանավորումը։ Քրեադատավարական թույլատրելի գործիքակազմի կիրառմամբ ձեռնարկվում են անհրաժեշտ քնչական և այլ դատավարական գործողություններ, դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև մաքսանենք ճանապարհով Հայաստանի Հանրապետության տարածք թմրամիջոցների ապօրինի ներմուծման սխեմայում ներգրավված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության տնօրինությունը հանքարդյունաբերական ձեռնարկատիրական գործունեություն իրականացնելու նպատակով Արագածոտնի մարզի Արագածավան համայնքում 2017 թվականի օգոստոսին աճուրդային հանձնաժողովի եզրակացությամբ սեփականության իրավունքով ձեռք է բերել 5 հեկտար գյուղատնտեսական նշանակության հողատարածք, ապա էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարության կողմից 2017 թվականի օգոստոսի 16-ին նույն հողատարածքում գտնվող Արտենիի Օբսիդիանի հանքավայրի 3-րդ տեղամասում լեռնահատկացման ակտով տրամադրված 4.5 հեկտար մակերեսով տարածքի հաշվեկշռային պաշարներն օգտագործելու ամբողջ 4 տարի ժամկետի համար ստացել է ընդհանուր 105,000 տոննա օգտակար հանածոյի պաշարների մարման ժամանակավոր տիրապետման ու օգտագործման իրավունք։ Իսկ 2017 թվականի օգոստոսի 29-ին ընդերք օգտագործողների պայմանագրով էլ օգտակար հանածոյի արդյունահանման հատուկ թույլտվություն լիցենզիա։ Նման պայմաններում ընկերության տնօրինություն նորենական գործունեություն ծավալելու փոխարեն հատուկ թույլտվությամբ իրեն փաստացի տրամադրված հանքավայրի տեղամասում 2017-ից 2021 թվականների հաշվետու ժամանակահատվածում կազմակերպել և իրականացրել է հանքարդյունաբերական ձեռնարկատիրական գործունեություն, որի ընթացքում արդյունահանման փաստացի 11,589 խորանարդ մետր կամ 27,141,438 կիլոգրամ ծավալներով օբսիդիանի պաշարների մարված քանակության վերաբերյալ հարկման հիմք հանդիսացող հարկը, տուրքը, պարտադիր այլ վճարը հաշվարկելու կամ վճարելու պարտավորություն առաջացնող պարտադիր հաշվարկ հաշվետվություններում և հայտարարագրերում ակնհայտ կեղծ տվյալները մցրել, դիտարկվող ժամանակահատվածում իբր 286 խորանարդ մետր կամ 672,100 կիլոգրամ ծավալներով օբսիդիանի պաշարների մարված քանակության վերաբերյալ և այդ կերպ խուսափել է առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 3,427,754,000 դրամի հարկային պարտավորություններից։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում հարուցվել է քրեական գործ, որն ուղարկվել է պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Գյումրին ներկայացնող Հայաստան ու Գյումրի թիմերի միջև խաղով ավարտվեց կանանց ֆուտբոլի Հայաստանի բարձրագույն խմբի առաջնությունը։ Չեմպիոնական մրցավազքում հավասարաչ ունեցավ 1-1 պատմություն ունեցող Հայաստան։ Մրցաշրջանի աշնանային հատվածը լարված ստացվեց։ Թիմն Ուկրաինացի մասնակետի գլխավորությամբ ոչ ոքի ներ արեց սկզբունքային մրցավեճերում, հետո տեղի ունեցավ մարշական փոփոխություն։ Երկրորդ արդեն կանանային փուլում կարողացանք մեջ թեկել մեր կողմը։
Մարզիչն ասում է, ի սկզբանե թիմը լավ էր համալրվել, բայց կար ժամանակում դժվար է տնել այն խաղը, որը բերելու է ցանկալի արդյունքի։ Որոշակի վերադասավորումներից հետո, ինչպես նաև ճիշտ սելեկցիայի արդյունքում, կարողացան հաղթանակ տանել։ Ճիշտ է, նոր էր կազմավորված թիմը, բայց կարողացանք արագ վերականգնվել և թիմային խաղ խաղալ։ Չեմպիոնական գավաթի հանձնման արարողությանը ներկա էին ֆեդերացիա, ինչպես նաև մարզի ու քաղաքի սպորտի ոլորտի ներկայացուցիչները։ Ի դեպ, Վաչիկ Վարդանյանը Հայաստանի հնարավոր չեմպիոնությունը կանխատեսել էր դեր ակումբի շնորհանդեսի օրը։ Այժմ հույս ունենանք, որ Եվրոլիգայում այս թիմը նույնպես իր ուրին խոսքը կասի, այն է հաղթանակ կպարգևի մեկնարկային խաղում։ Սրդաց շնորհավորում եմ Հայաստանի հայասագումպին, որը ցույց տվեց, որ շատ մարդական է տրամադրված և լավագույն ֆուտբոլային ավանդույթները պահպանելով կարող է շարժվել առաջ դեպի Եվրոլիգա։ Երրորդ հորիզոնականը զբաղեցրած Գյումրի թիմի ֆուտբոլիստուհիներն ևս ստացան իրենց հասանելիք մեդալները։ Ասում են, անցած 1 տարում թիմը զգալի առաջընթաց է ապրել։ Վերջնական նպատակը չեմպիոնական մրցավազքին միանալն է, իսկ դրա համար կան բոլոր նախադրյալները։ Մարզումների արդյունքով և խաղերի, ամեն խաղից խաղ երեխա աղջիկների մոտ խաղային ծերագիր ձևավորվեց պայքար կար խաղերում ու բայց կարողացանք էլի հաղթահարել դժվարությունները ճիշտ է խաղերը հաղթել են խաղերը պարտվել են բայց մրցակցությունը շատ հետաքրքիր անցավ հավելենք որ Հայաստանը ներկայացնելու է կանանց չեմպիոնների լիգայի խաղարկությունում Հապետ Հարությունյան Խաչատուր Գևորգյան այսօր